Հարցնագրենք սիրելի ժողովուրդ, որ հերթական անգամ իշխանությունը փորձում է մանիպուլյացիա անել եւ անընդհատ բարդել իր պարտականությունը Ռուսաստանի Դաշնության վրա։ Ուզում եմ հիշեցնել, որ Եռակողմ հայտարարությունը, որ այդքան սկզբում ամոթով, բայց հետո հպարտությամբ էինք հիշատակում, ձեր իշխանությունն է հանձնել քաշաթաղը, ձեր իշխանությունն է հանձնել այլընտրանքային ճանապարհը Լաչինի, ձեր իշխանությունն է ստանձնել պարտավորություն լինել Արցախի երաշխավորը։ Հիմա եկել եք այստեղ լոլոները կարդում, թե գնացեք ռուսներից պահանջեք, ռուսներից էլ պիտի պահանջենք, բայց առաջի պատասխանատուն դուք եք, Հայաստանի իշխանությունն է, որ հասցրել է երկիրը այսօրին։ Հիմա արտաքին հետախուզական ծառայություն ենք ստեղծում, չգիտեմ, ՊՊՑ-ն ենք հանում տանում, սուլտանական իշխանական համակարգ եք սարքում մեկ անձի շուրջ, դա ոչ մի ձևով չի կարող փարատել այն մտահոգությունը, որ այսօր Արցախը շրջափակման մեջ է, եւ երբ որ հարցադրումները դնում ենք, ասում ենք, լավ, ինչ կոնկրետ միջոցներ եք ձեռնարկել այդ անվտանգության երաշխավորության պարտավորության ստանձնումը, ի դեպ, դուք ինքներդ եք գրել, ձեր ծրագրում եք գրել։ Պարոն Գրիգորյան, անվտանգության խորհրդի գրասենյակի գործողությունների ծրագրում գրված է Արցախի հանրապետության իրավունքների պաշտպանություն։ Հիմա հարցադրումը, երբ որ դնում ենք, սկսում եք տարբեր տեղեր գնալ։ Բան չէ, ես չեք անում, այն չեք անում։ Բոլոր երկրներում էլ իշխանություն թիվ 1 պատասխանատուն ստեղծված իրավիճակի, իսկ առավել եւս Հայաստանի եւ Արցախի թիվ 1 պատասխանատուն դուք եք։ Իդեպ ասեմ, կառավարության որակի մասին հոկտեմբերի 6-ին 3 պատգամավորով այս հարցադրումների վերաբերյալ ուղարկել ենք գրություն գրավոր պատասխանի ստանալու ակնկալիքով 2.5 ամիս։ Ոչ մի պատասխան չկա։ Սա է կառավարության որակը։